Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրընկալ ենք Իզմիլյան բժշկական կենտրոնի բժիշկ սոնոգրաֆիստ, բժշկական գիտությունների թեկնածու Նունե Եսայանին։ Բարև ձեզ, բժշկուհի։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք ձեր խիտ գրաֆիկից մեր ժամանակ տրամադրելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ձեզ շնորհակալ հրավերի համար։ Նունե Կալենովնա, այսօր առանձնացրել եմ երկու թեմա՝ վահանաձև գեղձի և կրծքագեղձի սոնոգրաֆիաների հետ կապված, թե ինչ խնդիրներ կարող ենք ի հայտ բերել սոնոգրաֆիայի արդյունքում։ Մասնավորապես նախ առնդառնանք կրծքագեղձի սոնոգրաֆիային, ինչ կանխարգելիչ մեթոդներ կարող ենք ձեռնարկել վաղ հայտնաբերման արդյունքում և առհասարակ սոնոգրաֆիայի արդյունքում կրծքագեղձի հետ կապված ինչ պաթոլոգիաներ կարող ենք հայտնաբերել։ Իզմիրլյան բժշկական կենտրոնը արդեն նախաձեռնել է պրոֆ հետազոտություններ պրոֆիլակտիկ, վաղաժամ հայտնաբերելու հիվանդությունները, կանխարգելելու և համապատասխան միջոցառումները ձեռնարկելու։ Կրծքագեղձի պրոֆիլակտիկ հետազոտությունները նպաստում են ժամանակին հայտնաբերել և կանխարգելել հիվանդությունները։ Կրծքագեղձը կանանց օրգանիզմում համարվում է ռեպրոդուկտիվ օրգան և կանացի օրգանների հայելին։ Կրծքագեղձի փոփոխությունների վրա անդրադառնում է նաև վահանաձև գեղձի փոփոխությունը, այլ օրգանհամակարգերի փոփոխությունները և հիմնական պրովզննումները նպատակաուղված են, որպեսզի ժամանակին հայտնաբերվեն չարվորակ գոյացությունները և ժամանակին կատարվեն համապատասխան միջոցառումներ, որպեսզի չտարածվի պրոցեսը։ Նունե Կալենովնա, մենք գիտենք, որ բոլոր հիվանդությունները ըստ էության գերակշիռ մասը, եթե ոչ բոլորը, ապա ի հայտ են գալիս և հայտնաբերվում են սոնոգրաֆիայի կամ այլ ճառագայթային ախտորոշման արդյունքում։ Այս դեպքում որոնք են առաջին ախտանշանները, որոնք կարող են հուշել հիվանդին, պացիենտին, որ կարող են գործ ունենալ կրծքագեղձի որևէ պաթոլոգիայի հետ և դիմել միանգամից սոնոգրաֆիայի։ Չարվորակ գոյացությունների առաջին նախանշանները, դրանք մաշկի փոփոխությունն են, պտուկի ներանկումը, այդ արտադրությունը, բայց դրանից բացի կան և այլ հիվանդություններ, որոնք օրինակ մաստոպաթիաները, որոնք լինում են և խառը, ֆիբրոզ կոմպոնենտով գերակշռմամբ, գեղցային կոմպոնենտի գերակշռմամբ, դրանք պետք է հայտնաբերել և բուժել, որպիսի հետագայում գործ չունենանք քաղցկեղային պրոցեսի հետ։ Կան ֆիբրոադենոմաներ, որոնք վերջերս շատ հաճախակի են հանդիպում, հաշվի ենք առնում գոյացության և ձևը և հյուսվածքի հանդեպ իր օրիենտացիան, հորիզոնական թե ուղղահայաց, կոնտուրները, համասեռը թե ոչ, և անպայման պետք է օգտվել դոպլեր ռեժիմից, որտև դոպլեր ռեժիմով կարող ենք գրեթե հստակ կարող ենք արդեն հասկանալ պրոցեսը, ինչ կարգի է, գոյացությունը, որ խմբին է դասվում։ Դասակարգման համար բաժանված են մինչև 6 խմբեր, բիրած առաջի, երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ, վեցերորդ։ Դոպլերով նայում ենք անոթավորումը գոյացության և խիստ պետք է ուշադրություն դարձնել ինդեքս ռեզիստենտնեստին, որը, որ եթե ցածր է 0.4-ից ավելի հակված է չարվորակացման, եթե բարձր է, ավելի բարվորակ ընթացք է կրում։ Ասեմ, որ ֆիբրոադենոմաները պետք չէ վիրահատել, վիրահատվում են այն դեպքերում, երբ որ անհանգստացնում է, ցավ է առաջացնում, իսկ այլապես ուղղակի դինամիկ հսկողություն ենք սահմանում, սկզբից 3 ամիսը 1, եթե առաջի անգամ ենք հայտնաբերել, հետո 6 ամիսը 1, հետո տարին 1 անգամ։ Եթե չափերի փոփոխություն չկա, հիվանդին չի անհանգստացնում, ուղղակի դինամիկ հսկողություն տարին 1 անգամ։ Հետո կիստաները, դրանք ջրային կուտակումներ են, որոնք նույնպես չարվորակ չեն, այլի դինամիկ հսկողություն ենք սահմանում։ Կրծքագեղձի 50%-ը դրանք կազմված է ծորանային սիստեմից և դրա վրա ևս պետք է ուշադրություն դարձնել, որովհետև լինում են դեպքեր, երբ որ լայնացումները կան, մենք չենք տեսնում ծորանի մեջի պապիլյար գոյացությունները և իսկ դրանք կարող են հետագայում մալիգնիզացիայի ենթարկվել, դրա համար անպայման պետք է այդ հարցում ևս ուշադիր լինենք։ Նունե Կալենովնա, հիմնականում որ տարիքում են ի հայտ գալիս կրծքագեղձի հետ կապված պաթոլոգիաները և ունի բացատրություն բժշկության տեսանկյունից, թե ինչու հատկապես այս տարիքում։
Ցանկացած տարիքում կարող է իհայտ գալ եւ հիմնական պատճառը դա լինում է էստրոգենների բարձր քանակը եւ պրոլակտինի բարձրացումը։ Եթե ունենք էստրոգենների բարձր քանակ եւ պրոլակտինի բարձրացում, այդ դեպքում արդեն պետք է մանրակրկիտ զննել։ Իսկ ինչ է խոսում ձեր պրակտիկան հղիության ընթացքում, հաճախ եք հանդիպում նաեւ զուգորդված այդ կրծքագեղձի խնդիր։ Այո, լինում են հղիության ընթացքում ֆիբրադենոմաները, կար տեսակետ, որ հղիության ընթացքում նրանք ներծծվում, բայց իհարկե այդպիսի դեպքեր չեմ տեսել, կարող են ներծծվել 40 տարեկանից հետո, երբ որ էստրագենային ֆոնը անգում է ապրում։ Կրծքագեղձի հետ կապված մի հատ հարց էլ կա, որ տղամարդկանց, տղամարդիկ են երբեմն դիմում, որտեղ լինում է գինեկոմաստիա, որը լուրջ հիվանդություն է, լինում է կեղծ եւ իսկական, իսկական գինեկոմաստիան արդեն դա մակերի կամների հիվանդության հետ է կապված, եւ որ կարող է լինել եւ ուռուցքային հիվանդությունների պատճառ, դրա համար բաց թողանել եւս չկարելի։ Գերակշռում է տղամարդկանց դեպքում, հա, կրծքագեղձի հետ կապված խնդիրները։ Չէ, իրանք շատ հազվադեպ են հանդիպում, բայց այս վերջին տարիներին ավելի հաճախակի են հանդիպում, քան նույն ախտանշաններն են, ախտանշանները նույնն են։ Չէ, իրանց մոտ կարող է ասենք պտուկից արտադրություն լինել, եւ իրանք զգում են այդ կոշտացում, դրա համար էլ դիմում են։ Անդառնանք նաեւ նկարելնա վահանաձև գեղձի խնդիրներին, երբ պետք է դիմել վահանաձև գեղձի գերձայնային հետազոտության համար։ Վահանաձև գեղձի առողջ գործունեությունը ապահովում է օրգանիզմի ընդհանուր առողջ վիճակը։ Եվ լինում են դեպքեր, երբ մարդն նյարդայնանում է, այդ մազաթափություն, մաշկի չորություն, քնկոտություն, հոգնածություն, հիշողության վատացում, եւ երբեք չի մտածում, որ կարող է նման դեպքում ուղակի տուժել է վահանաձև գեղձի ֆունկցիան։ Սոնոգրաֆիկ մենք կարող ենք տեսնել եւ քրոնիկ աուտոիմուն պրոցեսները, վերջերս հաճախակի հանդիպում են նաեւ պապիլյար կարցինոմաներ։ Նո, սոնոգրաֆիկ այդ բոլոր տվյալները հնարավոր է ճիշտ գնահատել անգամ ընդհուպ մինչև անալիզները, որովհետև եթե մենք տեսնում ենք դոպլեր ռեժիմով տեսնում ենք ակտիվ անոթավորում, դա արդեն խոսում է այն մասին, որ հավանական է այնտեղ կատետե Գ4-ի եւ հորմոնների փոփոխություն, եւ շատ մեծ նշանակություն ունի եւ կրծքագեղձի եւ վահանաձև գեղձում էլաստոգրաֆիայի նշանակությունը, որովհետեւ այնտեղ գույնային համադրությունը եւս բերում է որոշակի տվյալների, որը ավելի է հստակեցնում չարվորակ պրոցեսների արկայությունը, կա թե ոչ։ Սոնոգրաֆիայի միջոցով հնարավոր է հայտնաբերել, որ կոնկրետ անպտղությունը գալիս է վահանաձև ձև գեղձի պաթոլոգիայի հետևանքով։ Գիտեք, ոչ միայն վահանաձև գեղձի, վահանաձև գեղձի իհարկե օրինակ այդ նույն քրոնիկ աուտոիմուն պրոցեսները կարող են ընկճել ձվարաների ճիշտ ֆունկցիան։ Իրենք կարող են օրինակ ամեն ինչը փող կապակցված է։ Մենք կարող ենք հիպոֆիզում լինի ադենոմա, եւ ճիշտ հորմոնները կարգավորելով վահանաձև գեղձում, ասենք ճնշենք ադենոման, եւ ըստ դրա էլ արդեն ձվարաների ֆունկցիան կարգավորվում է ցիկլը եւս։ Անդառնանք նաեւ Իզմիլյան բժշկական կենտրոնում մատուցվող սոնոգրաֆիկ ծառայությունների մասին, կան սոնոգրաֆիկ հետազոտություններ, որոնք չեն իրականացվում Իզմիլյան բժշկական կենտրոնում, եւ այնպիսի հետազոտություններ, որոնք իրականացվում են բացառապես Իզմիլյան բժշկական կենտրոնում։ Իզմիլյան բժշկական կենտրոնում սոնոգրաֆիան կատարվում է բարձր մակարդակի վրա բոլոր օրգան համակարգերի, սկսած սրտից եւ սիրտ, անոթներ, հոդեր, միզուղիներ, երիկամներ, կրծքագեղձ, որովայն կրծքագեղձ, վահանաձև կեղծ, ամեն ինչն է։ Եվ վերջում ինչու ընտրել հենց Իզմիլյան բժշկական կենտրոնը։ Իզմիլյան կենտրոնը ոչ միայն սոնոգրաֆիկ հետազոտությունները, այլ բոլոր հետազոտությունները եւ բուժումները կատարվում են բարձր մակարդակի վրա, եւ մարդկային գործոնը խիստ ակտիվ է գործում։ Շնորհակալ եմ բժշկուհի հետաքրքիր եւ հագեցած զրույցի համար։